2014 թվական մարտի 8 խաղաղ գիշեր էր։ Boeing 777 ինքնաթիռը բարձրանում է օդ և ուղղություն է վերցնում դեպի Չինաստան, Պեկին։ Ուղիղ 30 րոպե հետո ինքնաթիռի օդաչուն կապ է հաստատում և հայտնում է, որ թռիչքը ընթանում է նորմալ։ Նրա ձայնը, ինչպես տեսնում եք, հանգիստ է, ոչ մի անհանգստացնող բան։ Եվս 10 րոպե հետո այս նույն ինքնաթիռը անհետ կորելու է օդում 200 ուղևորի հետ միասին։ Ինքնաթիռի օդաչուն այլևս կապի դուրս չի գալու և ինքնաթիռը կորելու է բոլոր ռադարներից։ Ուր է անհետացել ինքնաթիռը։ Չարաբաստիկ դեպքից րոպեներ առաջ ինքնաթիռում ահա թե ինչ է տեղի ունեցել։ Պատրաստ եք լսել պատմությունը։ Եթե այո, ապա շատ արագ արեք երկու կարևոր բան իմ ալիքի զարգացման համար։ Լայքեք այս վիդեոն և բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք։ Սկսեցինք։ Եվ այսպես չարաբաստիկ այս դեպքը տեղի է ունենում 2014 թվականի մարտի 8-ի գիշերը։ Ամեն ինչ խաղաղ էր։ Boeing 777-ը գիշերը 00:40 րոպեին թույլտվություն է ստանում բարձրանալ օդ։ Ինքնաթիռը 200-ից ավելի ուղևորի հետ միասին պետք է Մալազիայի մայրաքաղաքից գնար դեպի Չինաստան, Պեկին։ Գիշերը եղանակը խաղաղ էր, պարզ, իդեալական մի խոսքով թռիչք իրականացնելու համար։ Թռիչքը տևելու էր 5.5 ժամ, բայց այստեղ ուշադրություն դարձրեք մի կարևոր դետալի։ 5.5 ժամվա թռիչք իրականացնելու համար ինքնաթիռը ուներ 7.5 ժամվա թռիչքի համար նախատեսված վառելիք։ Սա կարևոր է ֆիքսել, որովհետև հետագայում այն բոլոր դեպքերը, որոնք տեղի կունենան ինքնաթիռի հետ և ինքնաթիռի ուղևորների հետ, ձեզ մոտ առաջացնելու են այդ կարևոր հարցը. արդյոք ինքնաթիռը ունեցել է բավականաչափ վառելիք։ Մալազիայի մայրաքաղաքից մինչև Պեկին ընկած ճանապարհը հարթ էր և առանց որևէ խնդիրների։ Ճանապարհը խոստանում էր լինել հանդարտ և ինքնաթիռին սպասվում էր անցնել միայն մի քանի փոքրիկ տուրբուլենտային գոտով։ Չարաբաստիկ այս MH370 չվերթը Մալազիայի մայրաքաղաքից դեպի Պեկին տեղափոխում էր 227 ուղևոր։ Դրան գումարած ինքնաթիռում էր նաև աշխատակազմի 10 անդամները։ Ինքնաթիռի գլխավոր օդաչուն Զահարի Ահմադ Շահն էր, 53 տարեկան տղամարդ, որը 30 տարի արդեն օդաչու էր և աչքի էր ընկնում իր բարձր պրոֆեսիոնալիզմով և մասնագիտական բարձր հեղինակությամբ։ Երկրորդ օդաչուն Ֆարիկ Աբդուլհամիդն էր, 27-ամյա օդաչու, որը ուներ ընդամենը 4 տարվա աշխատանքային փորձ, բայց նա հասցրել էր այնպիսի մասնագիտական գիտելիքներ ցույց տալ, որ 27 տարեկանում և ընդամենը 4 տարվա աշխատանքային փորձից հետո արդեն նրան վստահվել էր որպես երկրորդ օդաչու հայտնվել Boeing 777-ում։ Եվ այսպես գիշերը 1:01 րոպե։ Ինքնաթիռի գլխավոր օդաչուն Զահարի Ահմադ Շահը կապ է հաստատում դիսպեչերական կենտրոնի հետ և հայտնում, որ թռիչքը կարգին է ընթանում և իրենք գտնվում են 10.5 կիլոմետր բարձրության վրա։ Malaysia 270 is set to Beijing via Pibos Alpha departure 6000 feet squawk 2157. Beijing Pibos Alpha 6000 squawk 2157. Malaysia 270, thank you. Ինչպես տեսնում եք, օդաչուի ձայնը հանգիստ է և ոչ մի անհանգստացնող բան։ Բայց սպասեք, ընդամենը մի քանի րոպե հետո կսկսվեն իսկական տարօրինակությունները։ Ուղիղ 7 րոպե հետո, գիշերը 1:08 րոպե, գլխավոր օդաչուն նորից է կապ հաստատում դիսպեչերական կենտրոնի հետ և նորից հայտնում է, որ ինքնաթիռը գտնվում է 10.5 կիլոմետր բարձրության վրա և թռիչքը ընթանում է նորմալ։ Ինչն էր այս հաղորդագրության և այս վարքի մեջ տարօրինակը։ Ընդամենը 7 րոպե առաջ օդաչուն արդեն կապ էր հաստատել դիսպեչերական կենտրոնի հետ և տվել էր այս տվյալները, այսինքն նա անհրաժեշտություն չուներ նույն հաղորդագրությունը
թողնել 7 րոպե հետո։ Սակայն այս փոքրիկ տարօրինակությանը դիսպեչերական կենտրոնը ուշադրություն չի դարձնում։ Ուշադրություն դարձրեք ժամանակագրությանը։ Ուղիղ 11 րոպե հետո ինքնաթիռը հայտնվում է հարավչինական ծովի վրա։ Եվ քանի որ ինքնաթիռը փաստացի արդեն դուրս էր եկել Մալազիայի օդային տարածքից եւ մտել էր Վիետնամի օդային տարածք, Մալազիայի դիսպեչերը եւս մեկ անգամ կապ է հաստատում ինքնաթիռի օդաչուի հետ։ Նրան հայտնում է, որ կապիտանը պետք է կապը շարունակի արդեն Վիետնամի դիսպեչերի հետ եւ նրան բարի գիշեր է մաղթում։ Գլխավոր օդաչուն ի պատասխան բարի գիշեր է մաղթում Մալազիայի դիսպեչերին եւ կապը ընդհատվում է։ Malaysian 370, contact Ho Chi Minh 120.9. Good night. Good night, Malaysian 370. Բայց այստեղ եւս մի տարօրինակություն կա, որի վրա դիսպեչերական կենտրոնը նորից ուշադրություն չի դարձնում։ Մալազիայի դիսպեչերը հաղորդագրության վերջում նշում է մի քանի թիվ, որը ցույց էր տալիս կապի հաճախականությունը, եւ ըստ օրենքի օդաչուն իր կապի վերջում եւս պետք է կրկներ այս թվերը, սակայն գլխավոր օդաչուն այս թվերը չի կրկնում, այլ միայն բարի գիշեր է մաղթում Մալազիայի դիսպեչերին, բայց սրանք տարօրինակություններ են, որի վրա դիսպեչերները ուշադրություն չեն դարձնում եւ հանգիստ կտրում են կապը Boeing 777-ի հետ, վստահ լինելով, որ արդեն Վիետնամի օդային տարածքում այն կառավարելու է Վիետնամի դիսպեչերը, բայց հենց այստեղ եւս մի տարօրինակություն։ Ինքնաթիռի օդաչուն այդպես էլ կապ չի հաստատում Վիետնամի դիսպեչերի հետ։ Սկզբնական էտապում Վիետնամի դիսպեչերը չի էլ նկատում, որ ոչ մի կապ չունի Boeing 777-ի հետ։ Երևի թե այդ գիշեր թռիչքները, չվերթները շատ էին եւ դիսպեչերը ուղղակի տարված էր մյուս օդաչուների հետ կապ հաստատելով։ Մի քանի րոպե հետո դիսպեչերը նկատում է, որ Boeing 777-ից ոչ մի ձայն։ Բայց սկզբնական շրջանում որոշում է չանհանգստացնել Մալազիայի դիսպեչերին, աղմուկ չբարձրացնել եւ մոտավորապես 20 րոպե փորձում է ինքնուրույն հասկանալ, թե ուր է անհետացել կապը այս չվերթի հետ։ Վիետնամի դիսպեչերին իրականում թվում է, որ իր անուշադրության պատճառով ժամանակ է անցել եւ Boeing 777-ը արդեն դուրս է եկել Վիետնամի օդային տարածքից, անհանգստանալու ոչ մի բան չկա, ուղղակի երևի թե արդեն այլ դիսպեչեր էր կառավարում այս չվերթը։ Մի քանի րոպե հետո հասկանալով, որ իրականում ոչ մի երկրի դիսպեչեր կապ չունի այս չվերթի հետ, Վիետնամի դիսպեչերը կապ է հաստատում Մալազիայի դիսպեչերական կենտրոնի հետ եւ այդ պահին արդեն սկսվում է աղմուկը։ We have breaking news. Malaysia Airlines confirms it has lost contact with a plane carrying 227. Բայց սա եւս ոչ մի արդյունք չի տալիս։ Ինչու՞։ Որովհետեւ Մալազիայի դիսպեչերական կենտրոնը նկատում է, որ իրականում Boeing 777-ը ֆիքսել են մի քանի ռադարներ։ Այսինքն ինքնաթիռը օդում է, թռիչքը շարունակվում է, ամեն ինչ կարգին է, պանիկա բարձրացնելու կարիք չկա։ Բայց այստեղ նորից մեծագույն սխալ թույլ են տալիս դիսպեչերները, որովհետև նրանք չեն նկատում ամենակարևոր տարօրինակությունը, որից հետո պանիկա իսկապես պետք էր բարձրացնել։ Ինքնաթիռը այո օդում էր եւ այո մի քանի ռադարներ ֆիքսել էին, որ այն շարունակում է իր չվերթը, բայց բանն այն է, որ ինքնաթիռը ճանապարհի կեսին շատ կտրուկ կերպով 180 աստիճանով շրջադարձ է իրականացնում եւ ճանապարհը շարունակելու փոխարեն տարօրինակ կերպով, այսինքն թիռը 200-ից ավելի ուղևորով որոշում է մեծ արագությամբ ոչ միայն հետ վերադառնալ դեպի Մալազիա, այլ նաև անցնում է Մալազիայի օդային տարածքով, մտնում է Ինդոնեզիայի օդային տարածք եւ մեծ արագությամբ շարժվում է դեպի արևմուտք։ Ու հենց այդ ժամանակ ինքնաթիռի ներքին հաղորդիչները կտրուկ անջատվում են եւ այդ պահից սկսվում է ամենամեծ առեղծվածը, որովհետև Boeing 777-ը եւ 200-ից ավելի ուղևորներ ուղղակի անհետանում են բառի բուն իմաստով օդում։ Սկսվում են որոնողական լայնամասշտաբ աշխատանքներ, որին մասնակցում են միանգամից մի քանի երկրների փրկարար ծառայություններ։ Պարզ էր հստակ մի բան. ինքնաթիռի հետ ոչ մի դեպք
փաստացի տեղի չէր ունեցել, եւ ինքնաթիռը անսարքության պատճառով վթարի չէր ենթարկվել, համենայն դեպս կորելու պահի դրությամբ։ Ինչու՞, որովհետեւ մի քանի ռադարներ ինքնաթիռի ճանապարհը շեղվելուց հետո ֆիքսել էին, որ այն մեծ արագությամբ շարունակել է մի քանի ժամ դեռևս մնալ օդում։ Ավելին ասեմ, մի փոքր ավելի ուշ պարզ է դառնում հստակ, որ ինքնաթիռը 180 աստիճանով շրջադարձ կատարելուց հետո 6 ժամ շարունակել է մնալ օդում եւ իրականում անհետացել է ոչ թե հարավչինական ծովի տարածքում, այլ շարունակել է իր ճանապարհը դեպի Անտարկտիդա, հասել է դեպի Հնդկական օվկիանոս եւ հենց այդտեղ են անջատվել վերջնականապես ինքնաթիռի բոլոր հաղորդիչները եւ հենց այդտեղ է վերջնականապես ինքնաթիռը անհետացել։ Հիմա մի քանի տարօրինակ, բայց շատ կարևոր դետալների մասին է։ Մասնագետները պարզում են, որ իրականում ինչ էր տեղի ունեցել եւ ինչպես էր ինքնաթիռը անհետացել բոլոր ռադարներից։ Գոյություն ունեն ռադարների երկու տեսակներ։ Մի տեսակի ռադարները գտնվում են ցամաքի վրա, դրանք այդ մեծ ափսեների տեսքը ունեցող ռադարներն են, որոնք ֆիքսում են ինքնաթիռի դիրքը օդում եւ կարողանում են որոշակի ինֆորմացիա հաղորդել դրա թռիչքի մասին։ Իսկ ռադարների երկրորդ տեսակը դրանք այն հաղորդիչներն են, որոնք տեղադրված են հենց ժամանակակից ինքնաթիռների ներսում։ Եվ իրականում, երբ որ մենք հիմա կարողանում ենք on-line ռեժիմով հետևել, թե մեզ հետաքրքրող չվերթը կոնկրետ այս պահին օդային տարածքի որ հատվածում է գտնվում, երբ է իրականացնելու վայրեջք եւ երբ է իրականացնում թռիչք, այդ ամենը մենք կարողանում ենք on-line ռեժիմով հետևել հենց ներքին հաղորդիչների միջոցով։ Ինչ էր տեղի ունեցել Boeing 777-ի հետ։ Ոչ միայն ցամաքի վրա գտնվող ռադարներն էին կորցրել կապը ինքնաթիռի հետ, այլ շատ տարօրինակ կերպով անջատվել էին ինքնաթիռի բոլոր ներքին հաղորդիչները, այսինքն բոլոր ներքին, այսպես ասած, ռադարները։ Նման բան կարող էր տեղի ունենալ միայն, եթե ինքնաթիռը ունեցել է անսարքություն, բայց փաստացի ինքնաթիռը անսարքություն չի ունեցել եւ ցամաքի վրա գտնվող ռադարները ֆիքսել են, որ ներքին հաղորդիչների անջատվելուց հետո դեռևս մի քանի ժամ ինքնաթիռը շարունակել է իր թռիչքը։ Մյուս տարօրինակությունը այն է, որ իրականում ինքնաթիռի այս ներքին հաղորդիչները անջատվել են ոչ թե տեխնիկական որևէ խափանման պատճառով, այլ ըստ մասնագետների դրանք անջատվել են ձեռքով հենց ինքնաթիռի ներսից։ Ընդ որում հետաքրքիրն այն է, որ անջատվել են հատ առ հատ, այսինքն միանգամից բոլոր հաղորդիչները չեն անջատվել։ Տպավորություն է, որ հենց ինքնաթիռի ներսից որևէ մեկը ձեռքով հատ առ հատ անջատել է բոլոր հաղորդիչները, որպեսզի ինքնաթիռը անտեսանելի դառնա օդում։ Հաջորդ կարևոր նյուանսը, որի վրա պետք է ուշադրություն դարձնել։ Ինքնաթիռը ըստ մասնագետների օդում այնպես է ընթացել, այնպիսի արագությամբ է շարժվել եւ այնպիսի մանևրներ է կատարել, այնպիսի շրջադարձ է կատարել, որ փաստացի դա ցույց է տալիս, որ ինքնաթիռը կառավարել են օդաչուները, այսինքն ինքնաթիռը որևէ կերպ ավտոպիլոտի վրա դրված չի եղել, որովհետև ավտոպիլոտի դեպքում ինքնաթիռը չէր կարող նման մանևրներ անել օդում։ Իսկ դա նշանակում է, որ մինչև վերջին վայրկյանը երկու օդաչուներից որևէ մեկը գոնե եղել է ողջ եւ առողջ։ Որոնողական աշխատանքները իրականում ոչ մի արդյունք չեն տալիս։ Ինչու չեն տալիս, որովհետև այստեղ դեր խաղում էր մի կարևոր բան։ Որոնողական աշխատանքները անընդհատ իրականացվում էին սխալ տեղերում։ Սկզբնական շրջանում բոլորին թվում էր, թե իրականում Boeing 777-ը անհետացել է հարավչինական ծովի տարածքում եւ երկար ժամանակ որոնողական աշխատանքները հենց այդ տարածքում էին իրականացնում։ Հետո, երբ արդեն պարզ դարձավ, որ ինքնաթիռը շարժվել է դեպի Հնդկական օվկիանոս, որոնողական աշխատանքները շարունակվեցին այնտեղ, բայց պարզ էր, որ անցել էր բավական երկար ժամանակ արդեն եւ հետքերը, այսպես ասած, մաքրվել էին։ Բայց ամիսներ հետո տեղի է ունենում անսպասելին։
Հնդկական օվկիանոսի մերձակա տարածքներից մեկում փողոցի մաքրողները շատ պատահական օրերից մի օր գտնում են տարօրինակ մի օբյեկտ, որը իր տեսքով շատ նման էր ինքնաթիռի թևի։ Մասնագետների ուսումնասիրությունները ապացուցում են, որ սա ոչ միայն սովորական ինքնաթիռի թևի մաս է, այլ պատկանում է հենց անհետ կորած Boeing 777 ինքնաթիռին։ Առաջիկա օրերի ընթացքում մոտակա ուրիշ տարածքներից գտնվում են ևս 20 նմանատիպ օբյեկտներ, որոնք ինքնաթիռի մաս էին հիշեցնում։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ դրանք այո վթարի ենթարկված ինքնաթիռի մասեր են, բայց 100% ապացույցներ, որ դրանք պատկանում են ևս հենց Boeing 777 ինքնաթիռին, չկան։ Այսինքն կարճ ասած որոշակի ապացույցներ գտնվում են, բայց այդ ապացույցները այս ընդհանուր տարօրինակ չարաբաստիկ պատմության մեջ եղանակ չեն փոխում։ Իսկ հիմա ամենահետաքրքիրը, վերջապես ինչ էր տեղի ունեցել ինքնաթիռի վրա, չարաբաստիկ այս դեպքից ընդամենը րոպեներ առաջ անհասկանալի է, ինչպես կարող էր օդում 21-րդ դարում ընդամենը 11 տարի առաջ, երբ տեխնիկան եւ ավիացիան զարգացած էր արդեն, ուղղակի մարդատար ինքնաթիռը 200-ից ավելի ուղևորով եւ պրոֆեսիոնալ օդաչուներով անհետանար։ Եվ այսպես վարկածները շատ են ու մեկը մյուսից հետաքրքիր եւ առեղծվածային։ Վարկածը առաջին Boeing 777 ինքնաթիռի եւ ավելի քան 200 մարդու անհետ կորելու հետևում կանգնած է Ամերիկան եւ նրա ռազմական ուժերը։ Ասում են, որ իրականում Ամերիկայի Միացյալ Նահանգները գաղտնի ռազմաբազա է ունեցել Հնդկական օվկիանոսի տարածքում եւ Boeing 777-ը շատ տարօրինակ կերպով պատահաբար մոլորվելով մոտեցել է այս ռազմաբազային, ինչի արդյունքում Ամերիկայի ռազմական ուժերը կամ խփել են ինքնաթիռը եւ բոլոր ուղևորներին, կամ պարտադրել են, որպեսզի ինքնաթիռը վայրեջք իրականացնի եւ հենց նրանց թեթև ձեռքով են անհետացել թե օդաչուները, թե աշխատակազմը եւ թե ուղևորները։ Վարկած երկրորդ Իրականում ինքնաթիռը ոչ թե անհետացել է, այլ ինքնաթիռը գողացել են ուղևորների հետ միասին։ Այս վարկածի կողմնակիցները համոզված են, որ իրականում Boeing 777-ը իր ուղևորների հետ միասին գողացել են եւ տեղափոխել են Հյուսիսային Կորեա։ Հյուսիսային Կորեան ինքնաթիռներ գողանալու նախադեպ արդեն ունեցել է 1969 թվականին հարավկորեական ինքնաթիռներից մեկի օրինակով։ Ինչու եւ ում էր պետք նման գողություն անելը։ Ըստ այս վարկածի կողմնակիցների, իրականում Boeing 777-ում այդ չվերթի ժամանակ եղել են բավականին հեղինակավոր եւ ազդեցիկ ուղևորներ, որոնց նպատակահարմար է եղել առևանգել, թե դա եղել է ինքնական որոշում որևէ խմբավորման կողմից, թե դա եղել է պատվեր, հարցի այլ կողմն է։ Հիմա գուցե դուք մտածեք, որ այս վարկածը իրականում աբսուրդի ժանրից է, բայց այս վարկածի կողմնակիցները մի կարևոր հակափաստարկ են բերում։ Բանն այն է, որ Boeing 777-ի ուղևորների շատ բարեկամներ համոզված պնդում են, որ ինքնաթիռի անհետանալուց հետո մի քանի ժամ իրենց բարեկամների հեռախոսները եղել են հասանելի եւ զանգեր են գնացել այդ հեռախոսների վրա։ Հաջորդ վարկածը սենսացիայի ժանրից է։ Իրականում ինքնաթիռը ենթարկվել է հակերների հարձակման եւ ինքնաթիռը կառավարել են ոչ թե օդաչուները, այլ ինչ-որ մեկը ցամաքի վրայից։ Այս վարկածի կողմնակիցները հիմնվում են նրա վրա, որ իրականում Boeing 777-ը եղել է ժամանակակից ինքնաթիռ, ավելին այդ ինքնաթիռում ներդրված է եղել ծրագրի մի տեսակ, որը տեսականորեն տալիս է հնարավորություն ցամաքի վրայից կառավարել ինքնաթիռը, որը գտնվում է օդում։ Եվ այս վարկածի կողմնակիցները վստահ են, որ կամ Ամերիկան
կամ Չինաստանը հակերական հարձակում է իրականացրել օդանավի վրա, իր ձեռքն է վերցրել օդանավի կառավարումը եւ իրականում ամբողջ հետագա գործողությունները իրականացրել են ոչ թե օդանավի միջից, այլ իրականում ցամաքից, հակերների միջոցով, նախապես պլանավորված ծրագրով։ Այս վարկածի կողմնակիցները որպես օրինակ բերում են նաև այն, որ շատ տարօրինակ է ինքնաթիռը 180 աստիճանով փոխել իր ճանապարհը եւ սկսել է շարժվել բոլորովին այլ չնախատեսված ուղիով։ Հաջորդ վարկածը ել ավելի շոկային է։ Այս վարկածի կողմնակիցները համոզված են, որ իրականում ինքնաթիռը անհետացել է չափազանց միստիկ պայմաններում։ Ինքնաթիռը կամ առևանգել են այլ մոլորակայինները գաղտնի էքսպերիմենտներ իրականացնելու նպատակով, կամ էլ ինքնաթիռը անհետացել է անհայտ ինչ-որ օդային գոտիում, որը շատ նման է Բերմուդյան եռանկյունուն։ Այս վարկածը հիմնավորվում է նաև մի քանի այլ չվերթների ուղևորների վկայություններով, ովքեր որ համոզված են, որ իրենց չվերթի ժամանակ օդում տարօրինակ պայթյուն եւ լուսային կետեր են նկատել։ Տեսականորեն մոտավորապես այն վայրերում, որտեղ տվյալ ժամանակահատվածում պետք է գտնվեր Boeing 777 ինքնաթիռը։ Իսկ հիմա գանք ամենահավանական եւ ամենատարածված վարկածին, որին հավատում է մարդկանց մեծ մասը արդեն 11 տարի շարունակ։ Իհարկե, այս վարկածի կենտրոնում գլխավոր կասկածյալների դերում օդաչուներն են ինքնաթիռի։ Հիշեցնեմ, որ օդաչուները երկուսն են՝ գլխավոր օդաչուն, որը ուներ 30 տարվա աշխատանքային փորձ, եւ երկրորդ օդաչուն, որը երիտասարդ էր, 27-ամյա երիտասարդ էր եւ ուներ ընդամենը 4 տարվա աշխատանքային փորձ։ Քանի որ սա երկու օդաչուների համատեղ առաջին թռիչքն էր, քիչ հավանական է համարվում, որ իրականում սա երկու օդաչուի կողմից նախապես պլանավորված ծրագիր է եւ կա հավանականություն, որ ամեն ինչի հետևում կանգնած է ամենայն հավանականությամբ օդաչուներից մեկը։ Այս դեպքում գլխավոր օդաչուն Զահարի Ահմադ Շահը։ Որտեղից է եկել այս վարկածը, արդյոք սա ընդամենը դատարկաբանություն են կամ դատարկ խոսակցություններ։ Իրականում ինքնաթիռի անհետանալուց հետո, բնականաբար, ոստիկանությունը եւ գաղտնի ծառայությունները հետախուզություն են իրականացնում օդաչուների եւ ինքնաթիռի աշխատակազմի տներում։ Եվ այն, ինչ նրանք գտնում են գլխավոր օդաչուի տանը, անհանգստացնող էր եւ տարօրինակ։ Գլխավոր օդաչուի տանը գաղտնի գործակալությունները եւ ոստիկանությունը գտնում են ինքնաթիռի սիմուլյատոր, որը շատ նման էր Boeing 777 ինքնաթիռին։ Այս սիմուլյատորի վրա օդաչուն իրականացրել էր մի քանի փորձնական չվերթներ։ Եվ ինչն ամենահետաքրքիրն է, այս չվերթներից մեկը շատ տարօրինակորեն մեկին մեկ նման էր այն չվերթին, որը իրականացրել էր Boeing 777-ը իր անհետանալու օրը։ Իսկ ամենահետաքրքիրն ու տարօրինակն այն է, որ այս իրականացրած փորձնական չվերթի մասին ինֆորմացիան գլխավոր օդաչուն ջնջել էր սիմուլյատորի հիշողությունից եւ գաղտնի ծառայությունները հետախուզության արդյունքում միայն կարողանում են այս չվերթի մասին ինֆորմացիան գտնել եւ վերականգնել։ Լավ, ինչի համար օդաչուն կարող էր դիմել նման քայլի եւ որը կարող էր լինել շարժառիթը։ Այս վարկածի կողմնակիցները համոզված են, որ իրականում օդաչուն ուներ անձնական խնդիրներ։ Նրա ընտանիքում ամեն ինչ նորմալ չէր, նա ուներ կին եւ երեխաներ, բայց արդեն վաղուց ապրում էր առանձին, ուներ սիրուհի եւ այս բոլոր անձնական խնդիրների մեջտեղում ամենայն հավանականությամբ այս վարկածի կողմնակիցների կարծիքով օդաչուն որոշել էր հաշվեհարդար տեսնել իր սեփական կյանքի հետ, բայց թե ինչու էր նա որոշել դա անել եւս 200-ից ավելի մարդու կյանքի գնով, մինչեւ այսօր էլ մնում է հարցական։ Այս տարօրինակ դեպքից անցել է արդեն 11 տարի եւ իրականում կան միայն վարկածներ,
չկա հստակ պատասխան, ինչ է 11 տարի առաջ տեղի ունեցել հսկայական մարդատար այս ինքնաթիռի հետ։ Իսկ որ ամենակարևորն է, 200-ից ավելի մարդու բարեկամներ, հարազատներ, սիրելիներ ու ընկերներ չունեն գլխավոր հարցի պատասխանը։ Ուր են անհետացել իրենց սիրելիները։ Եվ երևի թե այս հարցի պատասխանը այլևս երբեք չի լինի, որովհետև որոնողական աշխատանքները շարունակելու համար չափազանց երկար ժամանակ է անցել եւ այս աշխատանքները շարունակելու համար չափազանց մեծ գումարներ են անհրաժեշտ։ Եվ մեծ կասկածանք է առաջացնում այն, որ որոնողական աշխատանքները երբևէ կվերականգնվեն կամ արդյունք կտան։ Բայց այս պատմությունը շարունակում է մնալ ոչ միայն ժամանակակից ավիացիայի պատմության, այլ առհասարակ նոր ժամանակների ամենաառեղծվածային եւ միևնույն ժամանակ ամենասարսափելի պատմություններից մեկը, որովհետեւ սա պատմություն է, որ կարող է տեղի ունենալ մեզնից յուրաքանչյուրի հետ, որովհետեւ այն մարդիկ, ովքեր մարտի 8-ի գիշերը հանգիստ նստում էին ինքնաթիռ ճանապարհվելով դեպի Պեկին, կասկած անգամ չունեին, որ դա լինելու է ոչ միայն իրենց վերջին չվերթը, այլ նաև իրենք ուղղակի բառի բուն իմաստով անհետանալու են օդում եւ իրենց սիրելիները այդպես էլ չեն իմանալու, թե ինչ եղավ նրանց հետ չարաբաստիկ այդ գիշերը։ Ես ասում եմ ձեզ կոմենտներում, ինձ հետաքրքիր է անչափ ձեր կարծիքը։ Ձեր կարծիքով, ինչ է տեղի ունեցել ինքնաթիռի հետ, ուր է անհետացել ինքնաթիռը եւ ով է կանգնած այս պատմության հետևում։ Օդաչուն, ամերիկան, թե այլ մոլորակայինները։ Ես սպասում եմ ձեզ կոմենտներում, եղեք ակտիվ, ձեզնից ընդամենը մի քանի վայրկյան է գնալու, որ դուք ուղղակի մի կոմենտ գրեք։ Խնդրում եմ գրեք այդ կոմենտը, որովհետև ձեր կոմենտները օգնում են, որպեսզի իմ ալիքը արագ զարգանա։ Չմոռանաք նաև լայքել այս վիդեոն եւ իհարկե բաժանորդագրվել իմ ալիքին, եթե դեռևս բաժանորդագրված չեք։